քիչ կտրտում ենք մեջքի մասից, որ լրիվ էփի մեջը հում չմնա։ Վրինց պտի լծնենք, չէ մեջը։ Մենք ձուկը խաղողի մով ենք դնում տակը։ Խաղողի մով ո՞ն։ Խաղողի մովի, խաղի ճյուղերը։ Ռեպոչը։ Այդ ճյուղերը թթվայնություն են տալի և ձուկը ավելի է պնդանում ու համովանում։ Տենց դնում ենք կաստրուկայի տակ, պամիդոր բիբար շարում ենք ու ձուկը տենց շերջեր դասավորում ենք, այդ ձևով էլ ընդհանրապես ձկները, որոնք ապրում են լճերում և շտիղ մոտ, հա, գետերում, ավելացնում ենք կիտրոն, հոտը խփելու համար, կարող է այդ նույն խաղողի… Այդ հնուց է կացբանա, իրանք այն ժամանակ բնականաբար մեր կողմերում լիմոն չի եղել։ Կիտրոն չի եղել, դրա փոխարեն դա են արել։ Հա, դրա փոխարեն… Պաստորեն դա իմացանք։ Շատ լավ, ձուկը պատրաստ է։ Ինչ անենք սա։ Ես վերցնեմ, դուք սոխը մաքրեք։ Ահա, սա էլ դնենք մաքուրսկի տեղի վրա։ Բայց մենք բրնձի մեջ աղջիկ կանենք։ Այդ ճիշտ է, մոռացել ենք աղանը։ Մոռացել ենք։ Ոչինչ, մի փոքր հիմա կանենք խառնենք։ Ես լսնեմ։ Դե լսեմ, լծրեք։ Փորի մեջ։ Բացի ցկից, մեր մոտ շատ դդումով շատ հետաքրքիր ճաշատեսակ ունենք։ Սիսերով, ղավուր մայով, դդումով, չրով, շատ համով։ Ինչ չրով։ Ծիրանի չրով։ Ծիրանի չրով։ Շատ համով։ Իստում ամի քիչ գլխի մեջ լցնենք։ Բոնց ենք անելու, ոչ թափվի։ Կարենք։ Կարելու ենք։ Անպայման էսպես։ Հիմնականում մեր մոտ հիմնականում հիմնականում կողակ ձուկն ա եղել մեր մոտ, արփա գետի ձուկը։ Եղել, այսինքն հիմա չկա։ Չէ, հիմա էլ կա, բայց ոչ այդքան շատ։ Հիմա արդեն գլխի մասին չենք անելու։ Գլխի մասը թելով կկապենք։ Կապենք։ Ավելի են կողմից, այսինքն։ Հիմա հարկավոր է կախել թոնրի մեջ։ Այս էս թոնրը։ Չերնենք է։ Մեջ, կանենք կախենք։ Իշխանական ձուկ պատրաստելու համար ձուկը լավ լվանալ։ Աղով ու մանրացված սոխով մարինացնել, ծածկել որև է կափարիչով և դնել ծանրության տակ, 3-5 ժամ։ Մարինացնելուց հետո մաքրել սոխից, ողնաշարի հատվածում կտրվածքներ անել, լավ եփելու նպատակով։ Նախապես խաշած բրնձով լցոնել ձկան փորը։ Կարել թելու ասեղով և իջեցնել թոնիրը։ Կարելի է եփել նաև ջեռուցում։ Բաղադրատոմսը վերցված է մատենադարանի ձեռագրական հավաքածուից։ Վրան եկեք վերմակ բան չանենք, չփռենք, սոուսը կդնենք վրան, թող եփվի։ Նո, լցրեցինք, ինչ անենք, ջուր ենք լցնում վրան։ Ինչքան։ Այնքան, որ ծածկվի։ Ասենք, հա, ծածկվի մի քիչ փափկենք։ Սա դնենք վրա։ Դնում ենք գրաքի։ Ինչ հարկավոր խոհանոցում ազատ ստեղծագործելու համար։ Դե իհարկե Swilling ընկերության պրոֆեսիոնալ սպասք և իհարկե դանակներ, որը կարող եք ձեռք բերել Աբովյան փողոց 8-րդ շենք հասցեում։ Ինչն եղել առաջինը, հավը թե ձուն։ Կարևորը դա չէ, կարևորը նա է, որ կա և մեկը, և մյուսը։ Էկո հավ և էկո ձու։ Ծննդամթերքի նոր չափանիշ։ Սննդամթերքի նոր չափանիշ։ Բոլոր ավանդական ճաշատեսակները կարող եք պատրաստել ձեր խոհանոցում նորագույն տեխնոլոգիաների միջոցով։
Այս Ariston Gerrosը ունի հատուկ ֆունկցիա բոլոր տեսակի մսեր պատրաստելու համար։ Առաջին հերթին միսը փափկեսնում է, պատրաստում է ներսից եւ կարմրացնում։ Այս Gerrosը ունի նաեւ բաժանարար, ահա, որի միջոցով կարելի է միաժամանակ պատրաստել երկու ճաշատեսակ, առանց մտածելու, որ հոտելը կարող է խառնվել։ Եզեր խանութի լավագույն ընկեր ամենակարող Bosch Combine-ը, որը կտրատում է, ճզմում է, խառնում է եւ հյուսի է վերածում յուրաքանչյուր մթերք։ Այս որակյալ տեխնիկան արտադրողի պաշտոնական երաշխիքով կարող են գնել զիգզագի բոլոր վաճառասրահներում։ Իսկ Chance 24 հասցեում կարող եք ձեռք բերել առան նորաոճ իտալական խանութային կահույք։ La cucina italiana. Հայրասու պատկերը, որի մասին որ դու հարցրեցիր, այստեղ է գավիթի վրա, է վերին մասում։ Առաջինը, որ ասում էի, բուսական եւ կենտանական արնամենտների, երկրաչափական արնամենտների մեջ տարերն են եւ Մարիամն է նստած, Գորգին, ոչ թե Աթորին կամ Բազմոցին, այդ Գորգսյունյաց Գորգն է։ Վերին մասում հայրասու պատկերն է, Հայրաստված, ձախ ձեռքին Ադամի գլուխն է, ձեռքը ծալված է դեպի կուրծքը, աջ մասում Խաչյալ Քրիստոս, խաչի մոտ կանգնած են Հովանես Ավետարանիչը եւ Մարիամ Աստվածածինը, խաչի տակ, նրանց ոտքերի տակ մեռած մարդ կա, դիակ, նկատեցիք, խորհրդանշում է մահը, այսինքն Քրիստոս իր խաչով հաղթեց մահվան, մահվան զմահ կողյած, այսինքն ովքեր որ հավատում են Քրիստոսին, նրանք անմահ են, մահը այլևս զորություն չունի, մահը պարտված է Քրիստոսի խաչով։ Ամբողջական վերծանում, ինչպես եմ ես ասել, մենք որտեղից ենք այդ մասին իմանում։ Եթե դուք տեղյակ լինեք Սուրբ Գրային տեքստերից, Աստվածաշունչը ընթերցած լինեք, այնտեղ տարերով են խոսում, այստեղ կերպարներով։ Դուք որ նայեք, արդեն ընդհանուր բովանդակությունը ձեզ համար պարզ կլինի, որ սա դրվագ է Սուրբ Գրային իրողությունից, Սուրբ Գրային նկարագրություններից։ Այդտեղ պարզ է։ Դամբարան եկեղեցի է, կոչում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, կառուցեց Սիրանես ճարտարապետը Տարսայի Ճորբելյանի պատվերով, խնդրեմ։ Այստեղ թաղված են բարձրաստիճան զինվորականներ, հոգևորականներ, ճգնավորներ, իրենք են խնդրել, որ իրենց թաղեն սերունդների ոտքերի տակ, ուզել են ծառայել մեզ անգամ հանգուցյալ եղած ժամանակ իրենց տապանաքարերով։ Բայց այցելուներին խորհուրդ եմ տալիս, ինչքան հնարավոր է շրջանցեն տապանաքարը, որպեսզի պահպանվի։ Առաջին թաղումը, որ այստեղ եղավ, Տարսայիչ Օրբելյանի եղբայր Սմբատ Օրբելյանն էր, ավանդություն կա, որ Խորանի թիկունքի պատուհանից ներս տապանցվող լույսը տարին մեկ օր, որն է իր ծննդյան օրը, արևի լույս ընկնում էր գերեզմանին որպես նվեր։ Շնորհակալ եմ Տեր Հայր։ Շնորհակալ։ Պատկեսի երևի արդեն ինձ է սպասում, ես գնամ։ Օրհնեցեք։ Աստված օրհնի։ Աջուրջ, գնանք խաղաղությամբ։ Լավ, դա լցնենք։ Նա քանի որ լսեց։ Լսի, ինչ է գտնվել։ Ինչ ենք ավելացնելու վրան։ Ես հիմա երբ լրիվ քամեցինք, ավելացնում ենք սխտոր։ Քանի բջեխ։ Երկու բջեխ հերիքա։ Ինչքան։ Երկու։ Նա ցանը տեսնենք։ Երկու, երեք։
Սխտորը մատրեմ անում։ Սխտորը ճզմենք, ավելի ճիշտ կլինի։ Snacks? Let's check. Ու Արենի համը հոտը ստանալու համար, Արենի գինի մի քիչ։ Մի բաժակ։ Մի բաժակ։ Այո։ Սա կդնենք կրակի, մի քիչ որ պնդանա։ Աշխորժաբեր տեսքը ստացել։ Սոսն էլ հեղավ, սոսը ուղակի կայլ է մատուցել, կայլ է լցնել վրան։ Եկեք լցնենք վրան։ Մեկ կիլոգրամ նրան հատիկներն առանձնացնել, ջրում խաշել այնքան, որ հնարավոր լինի հատիկները տրորել երկաթյա քամիչի մեջ, կորիզներն առանձնացնելու համար։ 2-3 ատամ ծեծած սխտոր, 150 գրամ կարմիր գինի, աղնս ցանկության, եփել այնքան, մինչև դառնա մածուցիկ։ Բաղադրատոմսը վերցված է Մատենադարանի ձեռագրական հավաքածուից։ Ահա, վարդպես ենք էլ եկան։ Լավ, հասցրեցին փաստորեն։ Վերցնենք բաժակն։ Բարի երեկո, ոնց անցավ։ Հրաշալի։ Արևանները ներեկա։ Գավաշներ եղա։ Գավաշներ եղա։ Շատ լավ։ Բայց քիչ խնայք էլ չէ։ Այո, իհարկե, լավ, լցնում գին։ Բարև տեսք։ Հրայրը մի բաժակով չի բավարարում, հրայրը մի բաժակով բավարարում։